Հանուն հոր եւ որդվո եւ օգուին սրբո ամեն։ Ողջույն ձեզ սիրելի առազատներ, բարի լույսեր բոլորին։ Հույսով ամենքդ ալ Դեր Հիսուս Քրիստոսի շնորհքով ողջ եւ առողջ եք։ Վստահ եմ, որ յուրաքանչյուր քիդագից հայու եւ քրիստոնյայի համար ձանր մտահոգություն է դեսնել 120,000 Արցախցի մեր եղբայրներն ու քույրերը արդեն ամիսներ շարունակ շրջապատված անորեն չար ազերիներու եւ թուրքերու կողմէ։ Վստահ եմ, որ սիրելներ բոլորիս սիրտը գմղ գտա եւ վստահ եմ, որ ամեն մարդ իր կարողության չափով Զանազան միջոցներու գտիմե, որբեսի ամոքե մեր օրտնյալ արցախցի եղբայրներու եւ քույրերու ցավը։ Բայց ես կհավատամ, որ Աստված մինչեւ վերջ լուր պիտի չմնա եւ իր արդարությունը պիտի հայտնե, մեծապես վարձադրելով համբերող ու դանչվող Աստուծո զավակները Եմ մեծապես բաժելով բոլոր անոնք, որոնք գդան չեն Աստուծո զավակները։ Սուրբ գրքի մեջ կգարտանք 2-րդ Թեսաղոնիկեցիներու նամակի առաջին գլխու մեջ, որ Աստուծո համար արդարություն պիտի լինի այս աշխարհի մեջ դանչվածներուն մխիթարել, զորացնել, իսկ զանոնք դանչողներուն խիստ բադիժի արժանացնել։ Մեր ազգը ողջ պատմության ընթացքին ապրած է իսկապես ձանր օրեր։ Մեր ողջ պատմությունը արձնագրված է որպես մարդիրոսություն, բայց մենք չենք հուսահատած, մենք չենք ընգրկած, մենք չենք ըսպառած։ Երբ մեր աչքերը դիրոճն են, խաչյալին, մենք վստահաբար թարցյալ հարություն պիտի առնենք, ինչպես ինք հարություն առավ։ Մենք, որ ազգերու մեջ առաջին եղանք, որ քրիստոնեությունը ընդունեցինք որպես պետական գրոնք, հետևաբար չարչարվողներու մեջնալ առաջինը պիտի ելնանք։ Հեշտ բան չէ առաջինը լալ, հեշտ բան չէ խաչը առնել ու Քրիստոսի հետևեն երթալ, բայց նաև հավատանք, որ առաջինը պիտի լինենք հարություն առնող, եւ վկան մեր հայոց պատմությունն է, որ կան մեծ կայսրություններ եկան ու գոդորեցին մեզ, քրավեցին մեր հայրենի հողը, սակայն թարցյալ մենք ոտքի կանգնեցանք ու մեծ կայսրությունները գործանեցան կացին։ Մեզի կմնաս սիրելներ, որ այս նեղ օրերու ընթացքին, այս դժվարին դարաբալից օրերու ընթացքին, նախ մեր հույսը երբեք չգդրել, մեր հավատքը Աստուծո վրա զորացնել եւ մեր սերը իրարու նկատմամբ ամրապնդել։ Գաղաչեմ ձեզ, եղբայրներ եւ քույրեր, վերջ տանք այլևս բաժանարար անմիապան մեր կյանքին, վերջ տանք սիրելներ այլևս մեղատրանքներուն ու հայոյալից ու բղձալից խոսքերուն, իրարու հասեին ուղված։ Ժամանակն է ստապելու, ժամանակն է իրար ներելու, ժամանակն է իրարու վստահելու եւ որպես մեկ ազգ, մեկ փրունցք ներկայանալու, մեծ կամ փոքր, իշխան կամ եկեղեցական, աշխատող ու փամփոր, բոլոր սար սիրելներ բահը եկած է, որ մենք մեկ ընլանք եւ կարողանանք իմաստուն երբով շարժիլ, որպեսի ոչ Արցախը գործընծնենք եւ ոչ ալ Հայաստանը։ Աստված թող մեր աղոտները լսե, Աստված թող իմաստություն բարգևե մեզի, ուժ, գորով, համբերություն, դոգունություն,
որբեսի կարողանանք իսկապես առաջ նետվել եւ Տիրոջ Փարքին համար ապրել 18-րդ տարուն երբ հայ ժողովուրդը նորեն ահավոր տակնապներ եկան ստեր այդ օրերու հայոց կաթողիկոս Սիմեոն կաթողիկոս Երևանցին աղոթք բաշխացուց առաստված իր ասկին համար եւ առաջին անգամ լալով երկեց դեր ողորմիա աղոթքը որ փոլոր հայ ժողովրդի զավակներուն ամենասիրելի աղոթքն է այսօր սիրելիներ գուզեմ միաստապար թարցյալ դեր ողորմիա բարձրացնենք դեր ողորմիա երկենք մեր ազգին համար խնդրելով աստծուց մե ողորմություն խաղաղություն սեր միապանություն խնդրելով որ դերը օգնության հասնի մեր ազգին Բիդերսենք դեր ողորմիա դեր ողորմիա դեր ողորմիա դեր ողորմիա այսին ողորմի մեզի դեր ամենասուրբ երրորդություն դուր աշխարհից խաղաղություն Եվ հիվանդաց բժշկություն ննչեցելոց արքայություն Արի Աստված հարցն մերոց որ աբավենտես մեզ ներելոց հաս հոգնություն հասիր օկնության ծարայից կոց քու ծարաներուտ լեր օկնական ազգիս այոց օկնական եղիր հայ ազգին դեր ողորմիա դեր ողորմիա Հիսուս բրկիչ մեզ ողորմիա ընգալ դեր եւ ողորմիա ամեն խոնարեցնենք մեր անձերը սիրելներ եւ երկենք մեր սրտեն որպես աղոթք որպես աղաղակ որպես դերը ողորմի մեզի լսե մեր աղոթքը Պաշտպանե մեզ, պաշտպանե մեր հայրենիքը, օրհնի Արցախ աշխարհը, թշնամին ցերկը չինա, Աստված օրհնի յուրաքանչյուր հայ զինվորը, յուրաքանչյուր հայ մարդը, հայ ծնողը, որպեսզի ամուր մնա իր հավատքին մեջ, իր հույսի մեջ, Աստված օրհնի մեր զավակները, մեր երեխաները, առողջ երեխաներ մեծնան, եւ վերջին ցավը լասի գա մեր ասկին մեր հայրենիքին համար։ Մի դերքեմ սիրելներ ավանդական եղանակով, որ օրհնյալ ուսուցիչը Զարե Սրբազանը թաշնավորած է դեր ողորմյան։ Դեր Oh.
Սիրելներ եկեք աղոթք բարձրացնենք մեր ազգին համար եւ ասենք հիշե դեր մեր ամբողջ ազգը քո փոքրիկ հոդդ փոլորը ուր որան ըլլան մեծերն ու փոքրերը այրերն ու գիները եւ օգնության ասիր փոլորին մանավանդ արցախին ու արցախցներուն քո մեծ ողորմությամբդ շնորհեմ որ փոլորն ալ ապրին սիրով եւ խաղաղությամբ Լուսավորչավանդ հավատքով եւ արաքինի կործերով ապահով ցանկով ու բարի գենցաղավարությամբ ամենուն սերնդու եւ օկնական եղիր միշտ քնածած թե արտընծած ադեն դան թե ջամփուն մեջ ձովու թե ցամաքի վրա արած թե դված ադեն հանկիստի թե աշադանկի բահուն անոնց օկդարատ եւ մեղքե հերու կործեր հաճողե եւ բարին ապունք հասուր Ով Քրիստոս մեր Աստվածը Սուրբ եւ պատվական խաչի Թովանին դակ խաղաղությամբ բահե մեր ազգը եւ մեր հայրենիքը ու Արցախ աշխարը ամեն տեսակ չարիքե ու գործանում է հերու բահե դեր ամեն ժամանակ Փրկե մեզ դեսանելի եւ անդեսանելի թշնամիներեն Եվ անոնց լարած չար որոքայտներեն ու հարցագումներեն եւ արժանի երե քո ութիամ փարավորելու քեզ հորը եւ Սուրբ Հոգին հետ միասին այժմ եւ միշտ եւ հավիտյանս հավիտենից ամեն սիրելի քույրեր եղբայրներ երբեք հույսերնից չգտրենք
Միանանք իրար ու սիրելներ, ներենք իրար, ներել գիտնանք, որպեսի հզորանանք, որդև չարը թշնամին գուզե միշտ բարակդել մեզ, վերջ տնենք այլևս, սպիտակի և սևի այս տարբերությանց, նախկիններու և ներկաներու այս տարբերությանց, և ճշմարիտ սիրով իրար սիրենք, ու մտածենք հայրենիքի մասին, ազգի մասին, մեր սրբությանց մասին։ Աստված թող օգնական և պահաբանը լա մեր ազգի զավակներուն, բահե պահպանե մեր հայրենիքը ու մանավանդ այս օրերուն շրջապատված Արցախ աշխարհը և արցախցի մեր եղբայրներն ու քույրերը, դերը իր հզոր զորությամբ ու հրաշքով ջեղք է այդ բոլոր բատնեշները, որոնք չարին կողմը և չարի քորձագից ծարաներուն կողմը, ազերներուն կողմը փակված է, որտեղ որքան իրենք կգարձեն հզոր են, Աստված է հզորակույնը, որուն թիմաց ոչ մեկ ուժ կգրնա թիմանալ։ Խաղաղություն, օրդություն թողլա մեր հայոց սպանագին, քերեբարված մեր զավակները դուն դառնան, և ամբողջ ժողովուրդը դերը փառավոր է։ Աստված ձեզ արադաբես թողորտնե, փարի և օրդնյալ գիրագիծ ձեր բոլորին։